Բարև ձեզ։ Իմ զրուցակիցն է Հայր Գարեգին, աշխարհական անունով Հարություն Հարությունյան, աստվածաբանական գիտությունների դոկտոր, ով այսօր դասավանդում է Երևանի պետական համալսարանի մեջ եւ գիտական եւ սոցիալական բազմաթիվ ծրագիրներ կիրականացնէ յօգուտ Արցախէն, ասենք, բռնագաղթի ենթարկուած հայորդիներուն, ուրեմն Հայր Գարեգինը Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի Ամենայն Հայոց Կաթողիկոսութեան միաբան եղած է Հայր Գարեգին անունով, իսկ իր աշխարհական անունը, ինչպես քիչ առաջ ըսի, Հարություն Հարությունյան։ Բարի եկած էք, Հայր Գարեգին։ Բարև ձեզ, պարոն Չապարյան, շնորհակալ եմ հրավերի համար։ Ես շնորհակալ եմ, որ ընդունեցիք հրավերը։ Ուրեմն, ինչպես պէտք է գնահատենք Արմավիրի մարզի Վաղարշապատ քաղաքի առաջին ատեանի դատաւորի ինքնաբացարկի յայտարարութիւնը, որը լսեցինք օգոստոսի 7-ին։ Այո, սա իրավաբանական տեսանկյունից, թերևս դուք ավելի լավ կարող եք մեկնաբանել, թե ինչու այսպիսի ինքնաբացարկ եղավ, որտեղ մեզ համար շատ զարմանալի էր։ Գրեթե մեկ ամիս բոլորը սպասում էին, թե ինչպիսի ընթացք պէտք է ունենա այդ օրը դատական նիստը, բայց հանկարծ պարզվեց, որ դռնփակ այնտեղ զրույց եղավ դատավորի եւ ներկաների միջեւ, ու հետո լսեցինք ինքնաբացարկի լուրը, եւ չգիտեմ, սա անձնական որոշումով արեց այդ դատավորը, թե ինչ որ ուղղորդում ստացավ, դժվար է մեկնաբանել անշուշտ, բայց շատ վատ նստվածք թողեց անշուշտ այստեղ Հայաստանում այդ որոշումը, որովհետև մեծամասամբ մարդիկ սկսեցին հասկանալ, որ արդարադատության մեխանիզմները Հայաստանում շատ են կաղում։ Այսինքն նույնիսկ այսպիսի հանրության համար այսպիսի մեծ հնչեղություն ունեցող դատական նիստի դեպքում այսպիսի սենց անհասկանալի բան է լինում, եւ կարծում եմ, որ արդարադատության նախարարությունը պէտք է մեկնաբանի եւ կամաց-կամաց շտկի մեր դատաիրավական համակարգը։ Միանշանակ ճիշտ եք, Հայր Գարեգին, իմ մտքի մեջ փոշի չափ կասկած չկա, որ եղածը շոու էր, դատական կրկես եւ Գարեգինյան շոու, որ հանցագործ Գարեգին Բ. Կտրինչ Ներսիսյան եւ իր նմանները ժամանակ շահեն, որտեղ իրենք շատ լավ գիտեն, որ սա սկիզբն է երկար շղթայի այն հանցագործություններուն, որոնք տարիներու ընթացքին կատարված են։ Մինչ այդ այս եղելությունը նաեւ կը փաստէ արար աշխարհին, որ վարչապետ Փաշինյանի անմիջական dictates, այսինքն թելադրանքից հեռու է դատաիրավական համակարգը, ինչ որ պէտք է այդպես ըլլայ, որովհետեւ անկախ հաստատություն է։ Անցնենք հաջորդ հարցումին։ Դատական այս գործընթացը փաստացի վերաբերում է Գևորգ եպիսկոպոս Սարոյանին հակականոնական ճանապարհով իր առաջնորդական պաշտոնից զրկելու, ինչպես նաև նրա եկեղեցական կարգն ու ապօրինաբար, ասենք, խլելու փորձին, դուք իբրեւ Մայր Աթոռի նախկին միաբան, գրեթե նույն ապրումներն եք ունեցել տարիներ առաջ, երբ ձեզ այսպես կոչված հայրապետական տնօրինությամբ կարգալույծ հռչակած են չակերտեալ անհնազանդության համար։ Ինչպիսի զգացումներ ունեցաք առհասարակ այդ պահին դուք եւ ինչ է ձեր պատկերացումը, որ այդ պահին այդ նվիրյալ հոգեւորականը ինչպիսի զգացումներ, ապրումներ ունեցավ, կարելի է նկարագրել։ Եւ անշուշտ, Երկար ժամանակ նույն, ասենք, զոհը կրոնավորի դիտղոս ունեցած է, բայց անոր մեկ վայրկյանվա մեջ եւ մեկ, ասենք, արհեստական պատճառով կացինահարած են անոր առաքելությունը։ Այո, շնորհակալություն այս հարցի համար, որ իրոք մեզ շատ մեծ ցավ է պատճառում, բայց մի բան ուզում եմ ավելացնեմ մեր նախորդ այդ թեմային, դատաիրավական, եւ կապված Գևորգ Սրբազանի հետ, եւ կապված նաեւ այն փաստի հետ, որ հիմա Կտրիչ Ներսիսյանին են հրավիրել եւ մյուս վեց եպիսկոպոսներին դատարան։ Գիտեք, այս պահը մի քիչ հիշեցնում է ֆրանսիական մի բան կա, շատ լավ հեղինակ կա ֆրանսիացի Ստենդալ անունով, որ մի լավ գիրք ունի Կարմիրը եւ Սևը, եւ գրում է այն դեպքերի մասին, որ տեղի են ունեցել ֆրանսիական հեղափոխությունից հետո, ու այնտեղ ասում է, որ ժողովուրդը ցնցված էր, թե ինչպես կարող են կաթոլիկ մի արքեպիսկոպոսի հրավիրել դատարան։ Եւ փաստորեն Ֆրանսիայում այդ դեպքերը արդեն սկսվել են 300 տարի առաջ, իսկ Հայաստանում ոնց որ մարդիկ մի քիչ բան էին, էլի, ասեն սենսացիա էին ուզում սարքեին, հատկապես Կտրիչի փաստաբանը Արա Զոհրաբյանը եւ նաեւ բանը արտաքին հարաբերությունների բաժնի պատասխանատուն Մայրաթոռի Նաթան Հովհաննիսյանը, իրենք ասում են այսպիսի դեպք երբեք աշխարհում չի եղել, չի եղել, որ բան հովվապետին կանչեն եւ այլն դատարան կամ դատեն աշխարհիկ դատարան, բայց ես ձեզ ուղարկել էի եւ փառք Աստծո դուք էլ կարդացիք, շատ լավ բան արեցիք, հրապարակում արեցիք Armenian Life-ի տպագիր ձեր բանում, թերթում, որ տեսակ Էստոնիայում նույնիսկ, որ Եվրոմիության երկիր է, չէ, փաստացի պետությունը դատական որոշումով այդպիսի խնդիր լուծեց, որ այն բոլոր համայնքները, որ Մոսկվայի պատրիարքությանն են ենթարկվում, մինչև այս տարվա դեկտեմբերի 28-ը պետք է լուծարվեն եւ պետք է ընտրվի նոր մետրոպոլիտ, որը կապված չէ Կիրիլ պատրիարքի հետ։ Եվ երկրորդը Էստոնիայի դեպքն է, որ ինչպես գիտեք, այնտեղի կառավարությունը արդեն դատական ատյաններով երկարատև աշխատանքից հետո կայացրեց արդեն այն որոշումը, որ իրենց մոտ եղող, իրենց մոտ գտնվող ուղղափառ եկեղեցին պետք է կամ մինչև դեկտեմբերի 28-ը ընդունի տիեզերական պատրիարքի էգզարխատի գերագահությունը, այսինքն անջատվի Մոսկովյան պատրիարքության վերահսկողությունից, կամ էլ այդ համայնքները, որ դեռ կշարունակեն Ռուսաստանի հետ կապված մնալ, լուծարվելու են։ Սա շատ խիստ որոշում է եւ փաստորեն տեսնում ենք, որ իրենք այդ հարցը լուծում են։ Մյուս օրինակը Սերբիայի բանն է, պատրիարքին է վերաբերվում, որը ժամանակին եղել է մետրոպոլիտ Լյուբլյանայում եւ Զագրեբում, իր անունը Պորֆիրի է։ Այս մարդուն հիմա հուլիս ամսին դատարանը որոշեց, որ պետք է 10,000 եվրոյով տուգանեն եւ այս մեր Գևորգ Սրբազանի դեպքի նման նաեւ իրեն բան է հասնում, նույնիսկ կալանք է հասնում, որովհետեւ ինքը մի հոգեվորականի մոբինգի է ենթարկել եւ հետո կարգալույծ է արել։ Սա կրոնական խնդիր է, չէ՞, անշուշտ, բայց եթե մարդու իրավունքները խախտվել են եւ քրեական հանցագործություն է եղել, վերջ, այս մարդը արդեն ստանում է դատական վճիռ։ Եվ այսպիսի դեպքերը շատ-շատ են։ Ուղղակի ես չգիտեմ, այս մեր Կտրիչ Ներսիսյանի դատապաշտպանը եւ Նաթան արքեպիսկոպոսը իրենք տեղյակ չեն այս բաներից, իրավական որոշումներից, որ տեղի ունենում Եվրոպական միությունում, թե ուղղակի փորձում են խեղաթյուրել հասարակության կարծիքը։ Սա նախորդ հարցի մասին, իսկ այս երկրորդ հարցը, որ դուք տվեցիք մեր կարգալուծության մասին, այո, սա շատ ցավալի երևույթ է, որովհետև Դու ամբողջ կյանքդ երիտասարդ տարիքում մտնում ես դպրեվանք կամ ճեմարան եւ պատրաստվում ես այդ ծառայությանը, ու կոնկրետ իմ պարագայում այնպես եղավ, որ ես հետո Գարեգին առաջինի մոտ էի ծառայում իբրև սարկավագ եւ վեհարանում իր քարտուղարությունում էի, ու Գարեգին առաջինը, դե գիտեք, շատ իմաստուն մարդ է, շատ խելացի եւ գրագետ եւ շատ էկումենիկ, եւ մեզ մեջ ինքը կարողացավ այդ սերը, հայրական սերը կամ այդ միաբանական եղբայրությունը սերմանել։ Ու բացի դրանից, ասեն, նաև ինքը որպես գիտնական միշտ քաջալերում էր, եթե դու ուզում ես գնաս արտասահման ուսանելու, կրթվելու, ինքը սիրով տրամադրում էր բոլոր հնարավորությունները եւ նաև կրթաթոշակ էր գտնում մեր համար, որ գնանք եւ շարունակենք։ Ես իր օրոք գնացի Բոսեյ, այսինքն Շվեյցարիա, եւ ստացա Certificate of Ecumenical Studies, ու հետո նաև Ներսես Պոզապալյանի տեղապահության օրոք ստացա տեղապահի օրհնությունը, որ Գարեգին Բեկչյան արքեպիսկոպոսի մոտ գնամ Գերմանիա եւ այնտեղ ծառայեմ իբրև հոգեվորական եւ ուսանեմ Գերմանիայում։ Այնտեղ ստացա բան, Licentiate of Theology, այսինքն ոնց որ Master of Divinity, եւ այդ ընթացքում հետաքրքիր բաներ եղան, որ Կտրիչ Ներսիսյանը եկավ ու ինքը սենց, քանի որ ինքը կոմպլեքս ունի հոգեբանական, այսինքն թերարժեքության խնդիր ունի, ինքը չի ուզում, որ հոգեվորականները ավարտեն եւ դիպլոմ ստանան, որովհետեւ ինքն էլ դե գիտեք ժամանակին չի սովորել, ոչ մի բան չի ստացել, ոչ մի վկայական։ Միշտ ուզում է, որ դու կիսատ թողած, այսինքն բաց գեշտալտ ունենաս, էլի, որ չես ավարտել, չես վերջացրել, ու նաև ինքնուրույն հետո որ չկարանաս դու ոտքի կանգնես։ Եվ հետո ինքը տենց կանչեց ինձ հետ, չնայած ես ստացա իմ բանս, մագիստրատուրան ավարտեցի, կանչեց ինձ հետ, նշանակեց Սևանի տեսուչ։ Դպրեվանքում ես այնտեղ Սևանի ծառայեցի 1.5 տարի, հետո որոշեց, որ չէ, ես ուսանողներին հեղափոխական եմ սարքում, ու ուսանողները շատ լավ են զգում իրենց իմ մոտ եւ գրեթե ոչ մեկին չեմ հեռացնում ճեմարանից բանի համար, ինչ որ հանցանքների կամ առաջադիմության համար։ Դա արդեն մի անգամ բարձրաձայնել եմ հանրության առջև, չեմ ուզում կրկնել, բայց ինքը նորից ինձ ստիպեց, բա թող գնաս տեղից, էսի քո տեղը չի, դու ես երեխեքին փչացնում ես, ես իրենց երկաթի բռունցքի մեջ էի պահում, դու ես ինչ ես անում եւ այլն։ Ու նորից ես գնացի Գարեգին Բեկչյան Սրբազանի մոտ Գերմանիա եւ սկսեցի իմ PhD ծրագիրը։ Շուրջ 10 ամիս անցավ, ինքը ինձ մի օր հեռազանգեց եւ ասում է. «Ինչ ես անում այդտեղ»։ Ասեցի. «Դե իմ PhD-ն եմ գրում էլի, դոկտորականը»։ Ասեց. «Ինչ թեմայով»։ Ես էլ պատասխանեցի. «Եվրոինտեգրումը եւ քրիստոնեության դերը այդ եվրոինտեգրման բանի մեջ, քաղաքական ծրագրի մեջ», այսինքն իմ թեզը քաղաքականության եւ կրոնի մասին է։ Ինքը ասում է. «Ինչ, եվրոինտեգրում, այդ ամբողջ Եվրոպան սատանիզմ է, այսինքն սատանայականություն է, էլի»։ Եվ ես հասկացա իր տգիտության աստիճանը, էլի, ինչ ինքը հեռու է այս ամեն ինչից, բայց նաև հասկացա իր ռուսամետ լինելը, որ ինքը ինչքան ռուսամետ է, չէ, որ այդ եվրոինտեգրումը սատանիզմ է որակավորում։ Հետո տենց մի քանի ամիս էլ անցավ, շուրջ 1 տարի էր, որ այնտեղ էի, եւ ունեի կրթաթոշակ կաթոլիկ մի հիմնադրամից, Ռենովաբիս անունով։ Այդ ժամանակ մեկ էլ նորից ինքը զանգեց, բա լսել ես ինչ է եղել Երևանի Աստվածաբանական ֆակուլտետում պետական համալսարանի Շահե արքեպիսկոպոսն է մահացել, որ դեկանն էր։ Հիմա ասում է, դե շուտ ապրանքներիդ հավաքի, արի այստեղ։ Ասում եմ, բաբար, նոր եմ, չէ, եկել, մի տարի եմ սկսել, հələ նոր-նոր թեզիս վրա պետք է աշխատեմ ու ծրագիրը դոկտորական 3 տարի է տևում մինիմում, որոշ մարդիկ նույնիսկ 5 տարի են դրա վրա ծախսում։ Ինքը ասեց, չէ, չէ, հենց հիմա արի, որովհետև մենք խնդիր ունենք այստեղ, ֆակուլտետը մեր ձեռքից կորցնում ենք։ Դա 2005 թվականն էր։ Ասում եմ, ինչ է պատահել, ինչու եք կորցնում։ Դե ասում է, իրենք այդ գիտխորհուրդը այլևս ոչ մի հոգևորական չի ուզում ունենա որպես դեկան։ Ես ինչքան թեկնածու առաջարկել եմ, մերժել են բոլոր թեկնածուներին։ Եվ միայն դու եթե գաս, իրանք քեզ գիտեն, իրանք քեզ սիրում են, իրանց հետ դու աշխատել ես Սևանում, որոշ մարդիկ իրանք քո պրոֆեսորներն են եղել, քեզ կընդունեն։ Ես ասում եմ, բայց կներեք, ես չեմ ավարտել, իմ դոկտորականը չեմ վերջացրել, եւ ինչպես պետք է ես գամ այդտեղ դեկան դառնամ, էլի, դա մի քիչ լուրջ չի, չէ՞, ասենք։ 30 տարեկան էի այդ ժամանակ։ Ինքն էլ ասեց. «Դե կապ չունի, կգաս մի 6 ամիս կաշխատես, հետո փոխանորդ կնշանակես իմ ասած մարդուն ու մեջտեղից դու դուրս կգնաս»։ Այսինքն, ուր կուզես, էլի կգնաս։ Ես էլ ուղղակի հարց տվեցի, ուրեմն փաստորեն մենք խաբում ենք, հա, այս մարդկանց, այդ գիտխորհրդին պետք է տենց բան անենք, մանիպուլյացիա անենք։ Ինքը ասում է, հա, ինչպես կուզես, դա քո չի, կարևորը ես ֆակուլտետը պետք է նորից իմ ձեռքը վերցնեմ։ Ես էլ, երբ որ ասացի, դե կներեք, չեմ անելու այդպիսի բան, դա իմ խղճի դեմ է, ինքը շատ զարմացավ, ասում է, ինչպես, եթե ես քեզ մի բան եմ ասում, ուրեմն ակնկալում եմ միայն մեկ պատասխան, դա այոն է։ Ես էլ ասացի ոչ, դա հակաքրիստոնեական քայլ է ձեր ասածը եւ չի կարելի այդ մարդկանց խաբել։ Եթե դուք ձեր թեկնածուին չեք կարող անցկացնել, թող իրենք իրենց թեկնածուին ընտրեն։ Ճիշտը դա է։ Որտեղից մեր կոնֆլիկտը սկսեց, մոտ 6 ամիս տևեց։ Իմ արքեպիսկոպոսը Գարեգին Բեկչյանը Գերմանիայից շատ էր ուզում, որ բանը, այս խնդիրը ինչ որ մի ձև հարթեցնի, այսինքն բան անի, միջամտի, բայց չստացվեց։ Ես ունեմ նաև իր նամակները, որ ինքը գրել է Մայր Աթոռ, ունեմ նաև արքեպիսկոպոս Բեկչյանի նամակները, որ ինքը ինձ է գրել, երբ որ պետք լինի, ես դա կհրապարակեմ։ Եվ նաև հետաքրքիր էր մի զրույց, որ ես ունեցա դիվանապետի հետ, Արշակ Խաչատրյանի հետ, որովհետև եկա Էջմիածին, փորձեցի բան անեմ, համոզեմ այս մարդկանց, հանդիպեցի նաև Գերագույն հոգևոր խորհրդի որոշ անդամների հետ, փորձեցի բացատրեմ էլի, որ եկեղեցու համար եմ ես անում այս դոկտորականը, բայց Արշակ Խաչատրյանը ինձ վերջում ասեց, հա, հա, դե ճիշտ է բան, բայց ինչ կլինի, դու դիմում գրի, դու ինքնակամ հեռացի, որպեսզի եկեղեցու իմիջը չփչացնենք, էլի, առանց այդ էլ վատ է, էլի, մեր եկեղեցու վիճակը, ու եթե նորից էլի մարդ կարգալույծ անի կաթողիկոսը, ուրեմն խայտառակ ենք էլի լինելու։ Ես էլ պատասխանեցի, չէ, եթե ինքն է ուզում, թող ինքը անի, ես ինչի պետք է դիմում գրեմ, ես չեմ ուզում իմ ծառայությունը կասեցնել։ Ու տենց վերջը ինձ 2 շաբաթ ժամանակ էր տվել, որ պետք է ես վերադառնամ ու դառնամ աղօրհնող միաբան, այսինքն ամբողջ կյանքս ապաշխարեմ իմ անհնազանդության համար։ Ես էլ ասացի, չէ, ես չեմ անելու, ու վերջը, իրանք տենց կարգալույծ արեցին, բայց հետաքրքիրը ինչ ա, որ ոչ մի կարգապահական ժողով այն ժամանակ չեղավ, չկար տենց բան, էլի, կարգապահական ժողով, բան եւ այլն։ Ոչ մի թուղթ ես չեմ ստացել, եւ միայն 2006-ի հունվարի 31-ին Արմաշ Նալբանդյանից, որ Դամասկոսի առաջնորդ էր, մի հատ SMS եմ ստացել, որ մեջը գրած էր հայր Գարեգինին կարգալույծ են արել ու մի 5 հատ հարցական նշան։ Ես էլ մի հատ խիստ պատասխան գրեցի, թե ինչ եմ մտածում այդ կարգալույծ անողների մասին ու իրանց համակիրների մասին, եւ դրանով խնդիրը վերջացավ, բայց այդ ցավը ահագին երկար ժամանակ ինձ տանջում էր, մոտ 3 տարի, եթե սուտ չասեմ, որովհետև Գարեգին Բեկչյանը ինձ շարունակում էր ասել հայր Գարեգին։ Ինչքան մենք տեսնում ենք, ինքը միշտ հրավիրում էր ինձ, դասախոսությունների էր ուղարկում տարբեր տեղեր, էկումենիկ հավաքների էր ուղարկում, հետո եթե ամառային ճամբարներ էին լինում, այդ ժամանակվա փոխառաջնորդը Սերովբե վարդապետ Իսախանյանն էր, որ հիմա Գերմանիայի թեմի առաջնորդ է։ Իր հետ գնում էինք, երեխեքի հետ աշխատում էինք, եւ ծանր էր դա, որովհետեւ մարդիկ բոլորը բան էին անում, զարմանում էին։ Ես հիշում եմ, այն ժամանակ ինտերնետ շատ չկար, բայց ասենք մեկ-մեկ լինում էր, նույնիսկ թաղման էին գնում, թաղման արարողության, ու Գարեգին Բեքչյանը ասում էր՝ դու իմ հետ արի, էլի, ասենք ծանոթ մարդ ա մահացել, որ գնում էինք, ես իր ճամպրուկը բացում էի, օգնում էի իրան, որ հագնի վեղարը եւ իփորոնը, շուրջառը, մեկ է տեսնում եմ մի հատ ծալված կարմիր շապիկ ա դրած, սարկավագական, ասում եմ, էս ինչ ա, ասում է, էսի Մերուժան Սեդեֆյանն ա դրել, մեր սարկավագը, ավագ, դու պիտի հագնես սա, ասում եմ, ես ինչ հագնեմ, դա ասում է, ինձ կօգնես, էլի ասիստենտ եղի, տենց որ շապիկով երբեմն բուրվառ էի գցում, երբեմն օգնում էի իրեն թաղմանը, մեկ էլ վերջում պոլսահայերը գալիս էին, ասում էին, ասիկա մեր հայր Գարեգինն է, չէ՞։ Էս սրբազանը ասում է, այո, այո, անշուշտ ինքն է։ Հիմա այս մարդիկ չգիտեն, ասում են, վայ, էս ինչ լավ մոդեռն հայր սուրբ ես դու, մորուքը ծափրած ես, այսպես կարմիր շապիկ հագած ես, սև վեղարը գցած ես, ասանկ պետք է լան մեր հայր սուրբերը։ Ես սենց ուրախանում էի։ Ես բայց ցավ էի ապրում, էլի, որովհետև այդ մարդիկ գիտեին, ճանաչում էին ու բազմաթիվ նամակներ էին գրել կաթողիկոսին, նաև մեր սարկավագները ամբողջ թեմի հավաքական նամակ էին գրել։ Ու այս ամեն ինչը եթե հաշվի չեն առնում, եթե իրանք ոնց որ ժողովրդին արհամարհում են, դու ավելի շատ ես այդ ցավը տանում։ Ու մի բան էլ ասեմ, որ ես երբ որ տարա իմ ճամպրուկը հանձնեմ, բան, Քյոլնի առաջնորդարանի եկեղեցի, դե մենք Գերմանիայում չունենք էլի տենց շատ հայկական եկեղեցիներ, ընդամենը 3 եկեղեցի կա, բայց 15 համայնք, այսինքն եթե մենք գնում ենք ինչ-որ միտեղ պատարագի կամ արարողություն անելու, մկրտություն հարսանիք, մենք ճամպրուկով այդ մեր ապրանքները մեզ հետ տանում ենք գնացքով։ Ես որ եկա որ հանձնեմ իմ ապրանքները, կարգալուծությունից, սրահանգից 1-2 շաբաթ հետո էր։ Գարեգին Բեքչյանը շատ էր վատացել, ինֆարկտ էր նույնիսկ ստացել, հիվանդանոց էր ընկել, բայց ես իրան տեսա, ինքը ասում եմ, չէ, դու մեղք չունես, դու մեղավոր չես, դու լրիվ արդար ես։ Ու այս ապրանքները որ տարա հանձնեմ, ես տես մտածում եմ, ասում եմ, կտամ այդ ամբողջ պատարագիչի զգեստները, խաչը եւ այլն, ու էլ այս հարցերը կմոռանամ էլի ընդմիշտ։ Բայց մի հատ բան եղավ, սենց հրաշքի պես, որ երբ որ իջա գնացքից, տեսնում ես ճամպրուկս շատ տաք է, այսինքն ցած ջերմություն կա այս ճամպրուկից դուրս եկող։ Ու ես չհասկացա ինչ է, մտածեցի, ասեցի կարող է բան է, դե ձմեռ է էլի, փետրվար ամիսն էր արդեն, ասում կարող է դրել եմ այդ տաքացուցիչի կոնդիցիոների մոտ եմ դրել գնացքի մեջ, երևի դրանից է էլի տաքացել։ Բայց որ գալիս եմ գիշերը 8 ժամին եկեղեցի, մտնում եմ, բանալիները վերցնում եմ, մտնում եմ ավանդատուն ու մութ է եկեղեցում, մարդ չկա, միայն ես եմ, բացում եմ այս ճամպրուկը, մեկ էլ էս զգեստները հանում եմ պատարագիչի, բոլորը այնպես տաք են, ոնց որ նոր հարթուկած լինես, բայց շատ տաք։ Տենց հերթով հանում եմ, հանում եմ, զարմանում եմ, էլի ասում եմ, այսքան տաք, էս ինչի՞ց է։ Հետո մի հատ փոքր պայուսակ կա, որ մեջը խաչն է, նշխարներն են այդ մկրտության համար, որ պատրաստած, ու Միրոնի համար մի հատ փոքր սափոր կա, արծաթե։ Երբ որ մատս կպնում է այս սափորին, ուղղակի այրվում է մատս, ուղղակի։ Եվ ամբողջ մարմնովս այսպես դող է անցնում, այսպեսի մի հատ սենց սարսափելի շատ ուժեղ դող, ու սենց ձեռքս քաշում եմ, այս ճամպրուկի մեջից հանում եմ։ Միանգամից բան եմ անում, Գարեգին արքեպիսկոպոսին եմ նորից մոտենում, ինքը այնտեղ վերևը երկրորդ հարկում էր քնում, առաջնորդարանում, ասում սրբազան, սենց բան եղավ, ինչ անեմ։ Ինքը սենց ժպտաց, ասեց, տեսնում ես, որ ես քեզ ասում եմ, դու մնում ես հայր Գարեգինը, ուրեմն դու միշտ էլ մնալու ես հայր Գարեգինը, ասում է, խաչդ, Մերոնիդ սափորը և նշխարի տուփը պահելու ես մոտդ, վերջացած է, մինչև կյանքիդ վերջ։ Եվ այդպես, էլի, այսինքն այս բաները, տեսեք, դուք հարցնում եք կամ դուք ինձ դիմում եք որպես հայր Գարեգին, դա անհնար է մոռանալ, էլի, այսպիսի բաներ, չգիտեմ, էլի, որ պատահում են կյանքում, ես կարծում եմ, որ բոլոր այս տղաները, ով կարգալույծ են եղել, մի մասը շարունակում են պատարագ անել, մի մասը ծառայում են, և կարծում եմ դա ճիշտ է, որովհետև Սուրբ Հոգու այդ շնորհները կամ այդ օծումը, որ դու ստացել ես, խորանի վրա, ոչ մեկ չի կարող մի թղթի կտորով հանել։ Այո, այո։ Հայր Գարեգին, նախ շնորհակալություն այդպես մանրամասն եւ ներշնչում առաջացնող, ասենք, տեղեկություններ եւ ապրումներ փոխանցեցիք։ Ձեր ունեցած տեղեկությամբ, չեմ գիտեր ինչքանով տեղյակ եք, ամբողջ, ասենք, աշխարհով մեկ, սկսելով Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինէն, քանի զոհ ունեցած է դահիճ Ստալինավարի Պետրիշ Ներսիսյանը եւ ձեր նման անարդարորեն եւ հակականոնադրային օրեն եւ նաեւ Սարոյան Սրբազանի նման նվիրյալ արդարացի հոգեւորականներ եւ կարգալույծ հռչակած է եւ պաշտօնազրկած է։ Կարծում եմ շատ մեծ է այդ թիվը, ես կարծում եմ շուրջ 150-ից ավել, եթե հաշվենք օծյալ հոգևորականներին։ Մեկ անգամ կարծեմ տեսա Ոսկան Մխիթարյանը հավաքել էր այդ բոլոր անունների ցանկը, այն ժամանակ տարիներ առաջ 70-ից ավել մարդ կար այդ անվանացանկի մեջ, բայց հետո ահագին տարիներ անցան, եթե չեմ սխալվում, դա 2011-ի մոտ էր էլի, մինչև այդ կարգապահական ժողովի ստեղծումը, որովհետև այն ժամանակ ուղղակի հայրապետական տնօրինությամբ հռչակում էին կարգալույծ եւ Էջմիածին ամսագրի մեջ մի հատ ցես փոքր հոդված էր գրվում ու վերջ։ Բայց եթե հաշվենք սարկավագներին, որ նույնպես հոգևորական են, չէ՞, կամ եթե հաշվենք նաև այդ ուրարակիրներին, կիսասարկավագներին, դպիրներին, որ Ճեմարանի ուսանող էին, բայց իրենց էլ հեռացրեցին, կարծում եմ 400-500 հոգուց ավել մարդ կարող է լինել։ Եվ սա ողբերգություն է, որովհետև ազգային փողերով են ուսանել իրենք եւ պատրաստված երիտասարդներ են եղել իրանցից շատ շատերը։ Սա հոգևոր ցեղասպանություն է։ Այո, այո, նման կաթողիկոս երբեք չի եղել։ Ոչ մեր եկեղեցում, ոչ էլ օտար եկեղեցիներում։ Իսկ այսօրվա այս դատական կրկեսի եւ Գարեգինյան շոյի լույսի տակ ինչ է ձեր պատկերացումը, ինչ ձևով կկարողանա հայ ժողովուրդը, հայ հավատացյալները հասնին հանգուցալուծման։ Կարող է օրինակ համար ազգային եկեղեցական ընդհանուր ժողով կայանա եւ ինչպիսի զարգացումներ դուք կտեսնեք գալիք օրերին եւ շաբաթներին։ Այո, շատ լավ հարց է, եւ ես հիշում եմ մի քանի անգամ ձեր մոտ, ձեր եթերներում, ձեր տաղավարում լսել եմ մեր սիրելի պարոն Ոսկան Մխիթարյանին, որ հենց այդ կետը շեշտել է ձեր զրույցների ժամանակ, որ այո, կանոնական իմաստով ազգային եկեղեցական ժողովը իրավասու է այս խնդիրը լուծելու եւ շուտ ապույտ պետք է գումարվի այդ ժողովը։ Բայց ես ուզում եմ մի բան ասել, որ նայեք, ով է հրավիրելու այդ ժողովը, եթե այս պահին Գարեգին Բ-ն, Պետրիշ Ներսիսյանը չի ուզում նման բան անել։ Եվ երկրորդ, եթե նույնիսկ ինքը ուզի, հրավիրելու է ինքը իր ցանկացած մարդկանց, չէ՞։ Ես էլի մի հատ դեպք հիշեմ, երբ որ սարկավագ էի, նոր էի եկել բան, Գերմանիա, դե գիտեք, Հայաստանում ընդհանրապես տենց բան չկա, ծխական խորհուրդ, բան պատգամավորական ժողովներ եւ այլն, ասես բաներ, ասենք, ուղղակի եպիսկոպոսը ում ուզում է, նշանակում է պատգամավոր, չէ՞։ Այո։ Ես Ժողովրդավարություն գոյություն չունի։ Չէ, եկեղեցում տենց բան չկա։ Ու ոչ էլ այդ ներքին սփյուռքի կոչվող թեմերում, այսինքն Վրաստան, Ռուսաստան եւ այլն, Ուկրաինա, տենց բան չկա։ Բայց դրսում ես մտածում եի, թե բան է, էլի, ասում, մանավանդ Գերմանիայի թեմը կանոնադրությունով շարժվող, շատ հստակ, սենց բան, օրենքներով բան է, կառույց է։ Ես բան Այխշտեդի համալսարանում էի սովորում, որ հարավային Գերմանիայում էր, ու այնտեղ այդ Արմաշ Նալբանդյանը, այս հիմիկվա Դամասկոսի առաջնորդը, հովիվն էր, հոգևոր հովիվն էր։ Մի օր տենց բան եղավ, ծխական խորհրդի ընտրություն եղավ, պատարագից հետո գնացինք, մեզ մատաղ էին անում, մի ընտանիք կար Նյուրնբերգում, Գաբրիել Արթինյան։ Միշտ իրանք էին եղել ծխական խորհրդի այդ բաները, ընտանեօք հանդերձ, ատենապետը եւ այլն, սենց բան։ Մեկ էլ ինքը սենց թղթեր ա բերում էս Արմաշը, ինձի նշանակում են ատենապետ, չէ, ատենադպիր։ Ինքը ատենապետ։ Եւ ինչ որ սենց անուններ են կարդում, թե իբրև թե հիմա չեմ հիշում, քանի ծխական անդամ ունեն, ասենք, ենթադրենք 150։ Հիմա ինքը բոլոր անունները իբրև թե կարդում է, բայց այնտեղ այդ սրահում երևի մի 40, մաքսիմում 50 հոգի մարդ են, էլի։ Բայց օրենքով պետք է 2/3-ը ներկա լինեն, չէ՞, որ քվորում լինի։ Ու այնտեղ տես մարդիկ կատակով ասում են, հա, այդ մարդը խոհանոցում է, հա, այդ մարդը եկեղեցում է, չգիտեմ, հա, հիմա քուքը, բան, սենց բաներ են ասում, բոլորը խնդում են։ Իբրև թե քվորումը ապահովված է։ Հիմա ինքը սենց թղթերը բաժանում է այդ ընտրաթերթիկները, որ անուններ լրացնեն։ Դե ասենք ընդամենը 50 հոգի է ստանում թերթիկ։ Այն մնացած 100-ը սենց դնում է իմ դիմացս ու ասում է, այս չորսը անունները կգրես, ասում է, 70, ասենք, թղթիկների վրա, հա։ Այն մնացած 30-ի վրա ինչ անուններ ուզում ես, գրի ես ցանկի մեջ։ Էսի Արմաշը, որ ինքն էլ Էրլանգենի համալսարանի աստվածաբանության բան էր, ուսանող էր։ Ու ես շատ լավ ընկեր էի իր հետ։ Ես էս չեմ հասկանում, ասում եմ, Արմաշ, էս ինչ եք անում։ Ասում է, հա, դե ստեղ միշտ էլ սենց է։ Ասում, լսի, ուրեմն 99 թվին էլ եք դուք սենց արել, հա, որ կտրիչին սենց եք ընտրել, էս սենց պատգամավորներով։ Ահա դե, բա դու ինչ էիր մտածում։ Եվ հետո Գարեգին Բեքչյանի հետ ես խոսում եմ, ասում, դե մենք շատ անկեղծ էինք, շատ մտերիմ էինք իրար հետ, ասում, Սրբազան, ասում, ես ինչ ա կատարում։ Ինքը ասում է, «Է դուն ինչ կգարձեիր, ոստեղ արտասահման ով փող կու տայ, անիկա էլ կընտրուի»։ Իրենց մշակույթի հիման վրա, այսինքն քարեքինապաշտերի մշակույթի Հա, եւ ես շատ հիասթափվեցի։ Այսինքն մեկ խոսքով արտասահմանը փչացուցին անցնող 25-26 տարիներին։ Եվ ով Եվ արտասահմանի հատկապես, ասենք, ազատ աշխարհի մեջ գործող թեմերը, որ ուժեղ ժողովրդավարական մշակույթ զարգացուցած էին ըստ կանոնադրության, անգլերեն bylaws, սրանք եկան, տապալեցին սահմանադրությունը եւ ժողովրդավարությունը։ Այո, որովհետև հետո նաև էս Եվ հիմակվա դրությամբ նույնիսկ այն ուղղամիտ աշխարհականները, որոնք կծառայեին օրինապաշտության հովանու ներքո, այդ աշխարհականներուն հեռացուցին, որպեսզի հանկարծ այդ աշխարհականները չդիմեն, օրինակ համար Կալիֆոռնիայի պարագային, չդիմեն Կալիֆոռնիայի նահանգային դատախազության։ Ինչպես որ քիչ առաջ կնշեիք, Էստոնիա եւ այլ, ասենք, զարգացած երկիրներ, պետությունը պարտականություն ունի միջամտելու, երբ որ կրօնական կամ հասարակական կազմակերպության օրենսդրությունը կխախտեն մարդիկ հենց կազմակերպության ներսից։ Այո, եւ ես հասկացա, որ իրենք ուզում են միայն հարուստ մարդկանց առաջ քաշեն, որտեւ հետո իրենց դրամ է պետք, որտեւ Կտրիչ Ներսիսյանն էլ ամեն տարի գումար էր, չէ՞, ուզում, պաշտոնապես էդի կոչվում է Գրիգոր Լուսավորչի լումա։ Ամեն թեմի վրա ինքը տես թաքս է դրել, որ կապ չունի դու ունես, չունես, պիտի տաս։ Նույնիսկ ասենք Արցախի թեմը այդ բաներից, խնդիրներից հետո պետք է էլի լումա մուծել։ Այսպես։ Հա։ Գալով հանգուցալուծման, եթե հանկարծ Գարեգին Բ. Կտրիչ Ներսիսյանը արգելք հանդիսանա ազգային եկեղեցական ընդհանուր ժողովի կայացման, ես կխորհեմ, որ պետությունը պարտավոր է միջամտե եւ նույնիսկ պարտավոր է վերահսկե պատգամավորներու ընտրության համակարգը, որովհետեւ ներկա դրությամբ ես չեմ պատկերացներ, որ պատգամավորներու թափանցիկ եւ արդար ընտրություն կկայանա։ Ուրեմն պետությունը պարտավոր է վերահսկել, իսկ Հայաստանի եւ նախկին Սովետի պարագային պարտավոր է ժողովրդին օժանդակելու, որ ժողովրդավարությունը հաստատվի Հայաստանեաց Առաքելական եկեղեցին ներս։ Քիչ առաջ ըսիք, որ Հայաստանի եւ նախկին Սովետի տարածքին այդպիսի բան գոյություն չի ունեցած։ Ճիշտ է, պոլոժենիայի պատճառով։ Հիմա անցնենք, եթե ըսելիք չունիք, հայր Գարեգին, այս հարցի վերաբերյալ։ Որ այդ, այսինքն, եթե այս ազգային եկեղեցական ժողովի գումարումը այսպես մանիպուլացված է լինելու եւ իրենց մարդիկ են գալու, բնական է, որ իրենց ուզած որոշումն են կայացնելու։ Նույնիսկ, ասենք, հիմա կտրիչին կարող է գան, ասեն, լավ, քեզ ուղարկում ենք թոշակի, դու մեզ ասա, ում ես ուզում նշանակենք աթոռակից, նշանակենք, դու է գնա քո փողերով քո հանգիստը վայելի։ Կան ասես բաներ էլ անեն, էլի։ Հիմա ասենք, օրինակ, ես պարզ օրինակ Մասիսի թեմից, Մասյաց Հոտնի թեմից ով է գնալու պատգամավոր, եթե իրանք Գևորգ Սարոյանին խանգարում են, չէ, այնտեղ պաշտոնավարել։ Ինչ որ մեկին ուղարկելու են, եւ ինքը ձայնը տալու է այնպես, ինչպես որ կտրիչը կցանկանա։ Եւ դրա համար մեր պետությունը պետք է հրատապ, ես կարծում եմ, ես արդեն սա բարձրաձայնել եմ, մեր պարլամենտում, այսինքն մեր ազգային ժողովում նիստ գումարեն եւ այս հարցը բարձրացնեն, թե ոնց ենք մենք այս ճգնաժամից դուրս գալի, եթե եկեղեցական ատյանները չեն գործում կամ եթե ազգային եկեղեցական ժողով ընդհանրապես չի գումարվում, եւ այդ գործընթացը ուրեմն պետք է պետությունը կամ մեր պատգամավորները, թող նաեւ ընդդիմադիր պատգամավորներն էլ մասնակցեն այդ քննարկմանը, թող նաեւ կտրիչին կամ որևէ մի մանրաթորի ներկայացուցիչի կանչեն Էջմիածնից, որ գա եւ գտնեն մի հատ լուծում։ Հայր Գարեգին, ինչպես կդիտեք այն փաստը, որ Կտրիչ Ներսեսյանը եւ իր կրոնակիցները անընդհատ Արցախի հիմնահարցը եւ, ասենք, բռնի տեղահանության խնդիրը շահարկման կդնեն Հայաստանի իշխանությունների դեմ։ Սա արդյոք արդար գործելաձև է, թե սա պարզապես, ասենք, անընդունելի շահարկում է։ Նայեք, այո, իրենք շատ հաճախ խոսում են այս խնդրի մասին, թե իբրև թե եկեղեցի եւ պետություն այս հակամարտությունը սկսվեց այն բանից հետո, երբ Գարեգին Բ-ն 2025 թվականի մայիսին գնաց Զվիցերիա եւ այնտեղ խոսեց արցախահայության իրավունքների մասին եւ դրանից հետո իբրև թե պետությունը բան արեց, որոշեց, որ պետք է կաթողիկոսին պատժի։ Ես երկու օրինակ եմ ուզում բերել, որոնց հետ ես անձամբ առնչվել եմ, ու դուք արդեն որոշեք, թե Մայր Աթոռը ինչքանով է ներգրաված արցախահայության խնդիրներով։ Առաջի օրինակը նայեք, երբ որ եղավ 20 թվի պատերազմը, 2020, միայն երկու թեմ կար, որ համակարգված ձևով օգնում էր փախստականներին։ Այդ ժամանակ 90,000 մարդ էր եկել պաշտոնապես Արցախից Հայաստան։ Եվ օգնողները միայն Վայոց Ձորի թեմն էր, Աբրահամ արքեպիսկոպոս Մկրտչյանի ղեկավարությամբ, եւ Կոտայքի թեմը, Առաքել արքեպիսկոպոս Քարամյանի առաջնորդությամբ։ Եղան անշուշտ հոգեվորականներ, որ առանձին օգնություններ կազմակերպեցին, բայց դա անհատական էր։ Այսինքն համակարգված օգնություն չեղավ, ինչպես 1915 թվականի ցեղասպանության ժամանակ, երբ որ ստեղծվում է հատուկ կոմիտե, եւ 4-5 տարի այդ կոմիտեն գործում է Մայր Աթոռում։ Բայց այստեղ չէ, ընդամենը երկու թեմ, եղան նաև թեմեր, որ ինչ-որ գումարներ ուղարկեցին այնտեղից Մայր Աթոռ, բայց հիմա ես մի հատ հարց եմ ուզում տալ։ Նայեք, երբ որ 23 թվականի բանը եղավ, ավելի սաստիկ արտագաղթ եղավ, 120,000 հոգի, չէ։ Ես այդ ժամանակ գերմանացի իմ գործընկերներից, պրոֆեսորներից եւ միջազգային, միջեկեղեցական կազմակերպությունների ներկայացուցիչներից հրատապ հարցում ստացա, ասում են, մենք ուզում ենք նվիրատվություն ուղարկել այս փախստականների համար, որ հաշվեհամարին կարանք ուղարկենք, ցանկալի է, որ Գերմանիայի մեջ լինի մի հասարակական կազմակերպություն, որ մենք միանգամից այս մեր եվրոները ուղիղ այնտեղ էլի փոխանցենք։ Եւ ես զանգում եմ Սերոբե Իսախանյանին, որ արդեն առաջնորդն է Գերմանիայի, ասում եմ, Սրբազան, սենց բան կա, կարող եք ձեր թեմի հաշվի համարները տրամադրել, որ այս գերմանացիները ուղարկելու են գումարներ, դուք էլ կհավաքեք ու կտրամադրեք արդեն բանին, այս Վայոց կամ ասենք այդ հասարակական կազմակերպության, ով ուղղակի զբաղվում է արցախցիներով։ Ու Սրբազանը սկսա ասես, բա, չգիտեմ, եւ այլն, եւ այլն, այս կողմ, այն կողմ, այս 20 թվականից արդեն մեծ, մեծ, մեծ գումարներ ենք փոխանցել Մայր Աթոռ, թե ես իմ ուր, Հայաստան, եւ հիմա ես լուրջ խնդիրներ ունեմ ֆինանսական նախարարության հետ, գերմանական, եւ չեմ կարող ոչ մի հաշվի համար ձեզ տրամադրել։ Ես շատ զարմացա, որովհետեւ ասենք ինչ խնդիր, ասենք դու հավաքում ես այդ գումարը, փոխանցում ես, հետո ստացականներով ցույց ես տալիս, թե ինչի վրա ես, չէ, ծախսել այդ։ Պարզ բան է։ Լավ, դիմեցի գերմանացի մյուս ծանոթներին, Թեսա Հոֆմանին, որ շատ հայտնի գիտնական է եւ ունի այդպիսի NGO, որ կոչվում է Ցեղասպանության ճանաչման NGO Բեռլինում։ Եվ ինքը անմիջապես տրամադրեց իր կոնտո հաշիվը, նույնիսկ անոնս գրեց իր բանով, Facebook-ով եւ իր կայքով, եւ բավականին մեծ գումար հավաքվեց, եւ մենք կարողացանք 6 ամիս այս արցախցիներին պահել, ուրիշ աջակցություններ էլ անշուշտ եղան, բայց ահագին այդ հրատապ, այդ ծանր վիճակը, այդ ձմեռային հագուստը առնելը, ձմեռային կոշիկներ առնելը, այդ գերմանացիների շնորհիվ մենք արեցինք։ Ու այդ պահին մեկ է Գերմանիայի թեմը մի հատ նորից ինչ որ անոնս է անում, բա լավ, մենք էլ crowdfunding ենք անում, բայց մաքսիմում 10,000 դոլար, 10,000 եվրո։ Ես շատ զարմացա, ու այդ բաները կան իրանց կայքի վրա, գրած է, որ 10,000-ից հետո մենք էլ չենք անում, ասում 10,000 եվրոն ինչ է։ Դա մոտավորապես 4 միլիոն 400 հազար դրամ է, բայց ասենք, եթե դու 300 հոգի պահում ես ճամբարում, մենակ լույսի վարձը, էլեկտրականության ամսական անում է 3 միլիոն դրամ։ Ասենք, ինչ պետք է դու անես դա։ Հետո ես դա հասկացա, որ իրենք չեն ուզում այս մարդկանց օգնել։ Մայր Աթոռը չի ուզում օգնել։ Իրանք ոչ մի հանձնախումբ չեն ստեղծում, ոչ մի համար չեն տրամադրում, որ այս փախստականները զանգեն, ինչ-որ մի բան խնդրեն։ Հակառակ, իրենք ուզում են, որ այս ժողովուրդը մնա փողոցում, ցրտահարվի, ջղայնանա եւ հելնեն ոտքի, ապստամբություն անեն եւ հեղաշրջում անեն։ Այս տրամաբանությունն է, ուրիշ ձև չես կարող բացատրես։ Այնտեղ հա մի հատ քահանա էին ուղարկել Գերմանիայից, այդ Այո։ հարավային Գերմանիայի Տիրատուր Սարդարյան, որ մի հատ փոքր մեքենայով ինչ որ քարշակ էր կպցրել հետևը ու մեջը տենց փոքր փաթեթներով սնունդ էին բաժանում։ Լավ, կարող է ուրիշ բաներ էլ էին անում, բայց ես մեծ բան չտեսա։ Ու մի հատ էլ երկրորդ օրինակ բերեմ, երբ որ մենք գիտական ճանապարհով մեր գերմանացի պրոֆեսորների հետ մի հատ մեծ գիտաժողով արեցինք եւ մեծ հրատարակություն արեցինք Արցախի քրիստոնեական հայկական ժառանգության վերաբերյալ, Մայր Աթոռը ոչ մի ներկայացուցիչ չուղարկեց, չնայած մենք դիմել էինք իրենց, որ իրենք էլ գային ու պատմեին իրենց տեսանկյունը, ոչ մեկ չեկավ, չնայած խոստացել էին այն ժամանակվա Գերմանիի տեսուչը ասել էր, որ կգա, կզեկուցի, չեկավ, ոչ էլ հոդված տրամադրեց մեր հրապարակման համար, այլ վերջում ընդհակառակը այս բանը Գարեգին Բ-ն սկսավ կոնֆլիկտ սարքել, թե ինչու են երկու եպիսկոպոս, ի դեմս Աբրահամ Սրբազան եւ Անուշավան Սրբազան Ժամկոչյան, եկել մասնակցել եւ մեզ հետ այդ կոմունիկեն են ստորագրել, որ շատ հայտնի կոմունիկե եղավ, 150 մասնագետներ ստորագրեցին եւ նույնիսկ ՄԱԿ-ը արձագանքեց մեր այդ բանին, գիտաժողովին եւ Ադրբեջանին բան արեցին, սաստեցին, որ կասեցնի այդ հուշարձանների ոչնչացումը, բայց Մայր Աթոռը դրան չմասնակցեց։ Հիմա հարց, եթե դուք ինչ որ դրամներ եք ստանում թեմերից, բայց հաշվետվություններ չեք ներկայացնում ու ձեր դրսի սրբազանները պրոբլեմներ են ունենում ֆինանսական նախարարությունների հետ, Ու հետո այդ արտագաղթի ամենածանր օրերին իրանք մենակ ընդամենը 10,000 եվրո են կարողանում հավաքել։ Սա խնդիր չի։ Սա լուրջ խնդիր է, չէ՞։ Կամ եթե մենք ասենք գիտական մեծ կոնֆերանս ենք անում ու ՄԱԿ-ին ենք դիմում, ինչի՞ ձեր Մայր Աթորի ներկայացուցիչը չկա, չի գալիս, փախնում է։ Գնում է Վրաստան, հետո այնտեղից գրում է, թե ինքը հիվանդ է իբրև թե։ Սա ուղղակի բան է, էլի, չգիտեմ, էդի նույնիսկ սուտ խոսալ չի, էլի, էդի լկտիություն է, որ իրենք ոչ մի բան չեն արել Ոչ արցախցիների միայն համար։ լկտիություն, կխորհիմ նույնիսկ դավաճանություն, իրենց Հա, նույնիսկ իրենց առաքելության հանդեպ դավաճանություն, այո, անշուշտ։ Այո, եւ այդ բլոկադայի ժամանակ էլ արդեն ասել ենք, չէ, որ Իսկ թեմի որպես առաջնորդի վերջաբան, հայր Գարեգին, այո, Այդ որպես բլոկադայի ժամանակ էլ թեմի առաջնորդին Արցախի Վրթանես Սրբազանին, Աբրամյան, եւ փոխառաջնորդին Սահակ վարդապետ Շաքարյանին հանել են, բերել են Հայաստան, այդ 9 ամսվա բլոկադայի մեջտեղ։ Այո, այո։ Հայր Գարեգին, այս օգոստոս 7-ի դատական գործընթացի առթիվ մյուս նվիրապետական աթոռներու գահակալները այնպիսի ելույթներով հանդես եկան, որ շատեր ապշած էին, թե իրենք կպաշտպանեին Կտրիչ Ներսիսյանին։ Ինչպես պետք է հասկանանք այդ հայտարարությունները եւ ինչու անոնք այդքան սրտագին կսատարեն Սուրբ Գրիգոր Լուսավորչի գահը ուզուրպացրած անձին եւ նրա հակապետական կեցվածքը։ Շատ լավ հարց է։ Ես կարծում եմ պետք է հստակ հասկանալ այդ կապը, որ կա նվիրապետական աթոռների միջև, եւ նրանց կապը Դաշնակցության հետ եւ նրանց կապը Ռուսաստանի հետ, չէ։ Ու բայց մի հատ նախերգանք եղավ մինչեւ այդ բանը, մինչեւ այդ հայտարարությունները նախ մի քանի եպիսկոպոս խոսեցին, օրինակ, այս նոր նշանակված Գեղարքունիքի բանը եպիսկոպոս Իսահակ Պողոսյանը, որ տեքստ գրեց, որ ChatGPT-ով գրած տեքստ էր, ինքը նույն բանն անում, ինչ որ Կանադայի թեմի առաջնորդը Աբգար Հովակյանը, ինչ խայտառակություն է անշուշտ։ Հետո տենց սկսեցին առանձին եպիսկոպոսների կանչել Շողակաթ հեռուստատեսությամբ խոսալու, օրինակ Արմաշ Նալբանդյանին կանչեցին իբրև Դամասկոսի առաջնորդ, ինքը տենց բաներ պաշտպանեց, թե իբրև թե Սիրիայում սենց բան մենք չենք կարող տեսնել, որ Սիրիայում հանկարծ տենց կրոնապետին կկանչեն դատարան եւ այլն եւ այլն։ Ինձ թվում է սրան լավ արձագանքեց Գեորգ Սարոյանը իր վերջի, Գեորգ եպիսկոպոս Սարոյանը իր վերջի հարցազրույցում ասեց. «Նայեք, եթե դուք Սիրիայում սենց մի բան անեիք, դատարանի որոշումը չճանաչեիք միջանկյալ, ձեզ ձեր կառավարությունը հետո ո՞ւր կտաներ ու ձեր վերջը ինչ կլիներ, չէ՞, եթե դուք ըմբոստանայիք», չէ՞։ Լավ հարց է։ Ու իրանք չէին կարող, ոչ էլ Արամ առաջին կաթողիկոսը կարող է իրար երկրում ըմբոստանալ Լիբանանի կառավարության դեմ, անհնար է, չէ՞։ Բայց Հայաստանի դեմ իրենք սենց հոխորտում են, Հայաստանի դեմ խոսում են, եւ ես կարծում եմ այստեղ մի զավեշտալի բան կա, որ եթե նայեք Երուսաղեմի պատրիարքը, Նուրհան պատրիարքը, ինքը ժամանակին քննադատել է շատ խիստ Գարեգին Բ-ին, ինչպես նաև Մեսրոպ Մութաֆյանը, Կոստանդնուպոլսո պատրիարք, բայց հետո ինչ որ փոփոխություն է եղել, այսինքն սենց կարելի ասել իրանք կաստրացիայի են ենթարկվել, ամորձահատվել են ամբողջությամբ եւ շատ բաներով, երևի կոմպրոմատներով կամ եւ այլն իրենց սաստել են։ Ես կարծում եմ, որ իրենք ուրիշ ձև չէին կարող էլի պահել այս իրավիճակում, իսկ Արամ առաջինի պարագայում ես շատ զարմացա, որովհետև սովորաբար դաշնակցականները ասում են՝ մենք միայն մեկ կաթողիկոս ենք, չէ՞, ճանաչում։ Այդ իրանք ասում են մեկ ազգ, մեկ եկեղեցի, եւ դա պատկերացնում են միայն Կիլիկիո աթոռը, բայց հանկարծ մեկ էլ այս պարագայում ոնց որ հիշում են, որ կա ամենայն հայոց։ Բայց օրինակ ես Կանադայում էլ եմ եղել, postdoc եմ եղել։ Այնտեղ երբ որ Արամ առաջինը գալիս էր, ոչ մի էջմիածնական եպիսկոպոս չէր գնում իրան դիմավորելու, չէր էլ հանդիպում։ Ոչ Բագրատ Գալստանյանը, ոչ այս Աբգարը, Հովակիմյան չեն ճանաչում իրանք Կիլիկիո կաթողիկոսին, բա ինչի են հիմա մեկ էլ հանկարծ հիշում, չէ՞։ Եվ կարելի է սա այնպես ամփոփել, որ իրենք ուղղակի ուզում են ցույց տալ, թե իրենք մի լոկոմոտիվի մեջ են, եւ այդ լոկոմոտիվը սենց սրընթաց փորձում է գնալ առաջ եւ դիմակայել Հայաստանի իշխանություններին, բայց այս կողմից պետության լոկոմոտիվն է գնում եւ իրենք նույն ճանապարհի վրա, այսինքն նույն ռելսի վրա վերջում գալու են հարվածելու են իրար։ Ու այդ լոկոմոտիվներից մեկը վայր է ընկնելով։ Ուղղակի իրենք չեն հասկանում, որ այս 300 տարվա մեջ բանը այդ եկեղեցականը երբեք չի հաղթել աշխարհիկ իշխանության որևէ ներկայացուցչի առաջ։ Եղել են փոքր երևի դեպքեր, երբ որ դատարանը նաև եկեղեցականներին է արտոնություն տվել, բայց ձեր մոտ Ամերիկայում կա, չէ, Թոմաս Ջեֆերսոնի խոսույթը wall of separation, այսինքն ցես պետք է բաժանված լինի այս ամենը։ Դուք չեք կարող գաք այդ պատից այս կողմ ու փորձեք ինչ-որ միջամտեք պետական հարցերին։ Եվ եթե դուք արել եք դա, ուրեմն շատ ավելի վատ այդ մայրաթոռի համար եւ շատ ավելի ամոթ Անտիլիասի համար ու Կոստանդնուպոլսի ու Երուսաղեմի համար, որ իրենք պաշտպանում են այդ միջամտությունը։ Այո, փաստորեն այս մարդիկ չեն գիտակցիր եւ մի քիչ ինքնազարգացման կարիք ունեն այն հասկացողությամբ, որ հասարակությանը կը պատկանի եւ եկեղեցին եւ պետությունը։ Քաղաքացիական հասարակությունը տերն ու տիրականն է։ We the people, ինչպես որ Ամերիկայի մեջ կսվի եւ դա շատ ճիշտ է։ We the people, մենք ժողովուրդս։ Ուրեմն ժողովուրդն է տերը, տիրականը Ամերիկայի պետության, բոլոր, ասենք, ազգային հարստության, իսկ հայ ազգի պարագային հայ ազգն է տերն ու տիրականը հայկական պետականության, անշուշտ նախամեծարությամբ հայրենի քաղաքացիական հասարակության որոշում կայացնելու այդ առանձնաշնորհումին, որովհետև փաստորեն հայրենի ժողովուրդն է, որ պետք է տնօրինի Հայաստանի ներքին եւ արտաքին քաղաքականությունը։ Իսկ բացի այդ, որպես ազգային հարստություն, բոլորս ալ մեկ ամբողջություն ենք եւ այս մարդիկը կխորին, որ եկեղեցին իրենք կարող են իրենց բաբային դուքյանը վերածեն։ Ինչպես որ պատահեցավ դժբախտաբար անցնող 30-40 տարիներուն ընթացքին, AGBU-ն, օրինակ համար, Հոփենեթմենը, Հայ Բարեգործական Ընդհանուր Միությունը, Հայ Դաշնակցությունը եւ այլ կառույցներ բռնազավթված են այսօրվա օրով եւ ինչպես որ դուք նկարագրեցիք, նույնիսկ կճնշեն Արամ Կաթողիկոսին վրա, որպեսզի նա էլ ուղեկից դառնա Կրեմլի dictate-ներուն, այսինքն թելադրանքներին։ Եւ անոր համար է, որ մենք այսօր ականատես ենք, որ Սփյուռքի մեջ AGBU-ի ղեկավարությունը, Դաշնակցության ղեկավարությունը իրենց մամուլներով եւ խոսնակներով աննահանջ պայքար հայտարարած են Հայաստանի Հանրապետության դեմ, ինչու, որովհետեւ իրենց գլանակիցը Գդրիչ Ներսիսյանը, որ իրենց նման հանցակից է, որովհետեւ գիտեք, հայկական Ալիբաբայի 40 գողերը նույն քարանձավի մեջ, նույն քարայրի մեջ։ Ըստ փաստորեն այդ գործընթաց առաջ կերթա։ Ուրախ եմ, որ ձեր նման հայրենակիցներ ունենք, հավատակիցներ ունենք, որոնք լուսավոր մտքով եւ երկաթյա կամքով կառաջնորդվին, որպեսզի այս կացությունը բարեփոխվի եւ we the people, մենք ժողովուրդս, մենք քաղաքացիական հասարակությունս վերատիրանայ իր ծնեալ իրաւունքներուն։